Շեֆը էլի սաղիս հավաքել է, հոպար հաստատ քեզ գործից ուզում է հանի։ Հերիք ա, անբախ զամբախ բաներ խոսաս։ Լավ դզվեք, շեֆը եկավ։ Էս օրվանից բոլորս աշխատելու ենք ի ով։ Ի նոր ախպեր, ի բան չգիտեմ, ինձ ֆուր տվեք, 5 րոպեում բարձեմ։ Հայկ ջան, ես արտադրանքի պատասխանատուն եմ, ոնց իայով աշխատեմ։ Ես սովետի ժամանակվա մարդ եմ, էդ ինտերնետներից բան չեմ հասկանում։ Էն վախտերն էր լավ, որ լավ էր, թե չէ հիմա ցտեսություն էլ դուսուս։ Ոչ մի բան չեմ ուզում լսեմ, իով ենք աշխատում ու վերջ։ Ամբողջ աշխարհը իով է աշխատում, մենք հետ ենք մնացել։ Դուք սկսեք աշխատել, իսկ ես գնամ մեր նոր աշխատողին դիմավորել։ Հոպար, էդ ին ո՞րն ա։ Ին, искусственный интеллект, արհեստական բանականություն։ Արհեստականը հասկացա, բա բանականությունը ո՞րն է։ Հեռախոսը բացիր, հիմա ցույց կտամ։ Կարծնես իրեն ինչ ասի, էդ էլ կանես։ Հոպար, ինչպես պետք է մեքենան բարձեմ։ Քեզ ավելի հեշտ կլինի, որ պատկերացնես, թե արդեն մեքենան բեռնել ես։ Դու ում տղեն ես։ Ես ստեղծված եմ, որ ձեզ օգնեմ։ Քո ցավը տանեմ, նարդի խաղալ գիտես։ Ինչպես բարձրացնել արտադրողականությունը։ Պարզապես բարձրացրեք արագությունը։ Պետք է արագացնել արտադրողականությունը։ Սիրանուշ ջան, սա է մեր գործարանը, մեզ պետք է։